Հիմա քեզ ավելի շատ եմ ատում Սարիկ քան առաջ։ Գնա մեր կյանքից։ Գնա, հանգիս թող մեզ։ Միս տիպի, որ Ագապիին ընտրության առաջ կանգնացնեմ։ Մի արա տենց բան։ Ովան համահացել։ Խմենք Ովայի հոգու հանգստության համար։ Ովան ով է։ Հին ծանոթը։ Ես ապացույցը, ապացույցը, որ այն մարդուն, ում դու հայրիկ ես անվանում, մարդասպանը։ Սարիկն է սպանել Ովային Ագապի։ Դե վերցրու, կարդա։